Jetzt haben wir wohl heißt nani harapetsyan khagakatsinere yev arranznapes mer hayre ovker petakanutyun en zerk berel chen gitaktsum vor petakanutyuna vtangi tak en dnum irents gortsogutyunerov spasarkelov vorosh yerkerneri kam kentro konkret kentronneri shahere tariner sharunak Türkei deroshe varrelov yev dranov serunnerin Տաստիրակելով որևէ լավ բանի չեն տարել։ Եթե Թուրքիայի դրոշը վառելով Հայաստանի Հանրապետության համար որևէ կոնկրետ քայլ են արել եւ նպաստել են Հայաստանի Հանրապետության որևէ դրական ընթացքին, ապա ճիշտ են արել, բայց դրա մեջ որևէ լավ բան մենք չենք տեսել։ Եվ ցավում եմ, որ մեր ընդդիմության շարքերում կան նաեւ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ կամ ներկայացուցիչ, ով սպասարկում է, չգիտեմ, էլ ում շահերը։ Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության շահերը պետք է սրբությամբ սպասարկել, այլ ոչ թե թշնամի երկրների շահերը։ Եթե Թուրքիայի դրոշը վառելով դուք մտածում եք, դուք հայրենիք եք փրկում, ապա փիղ նկարեք եւ փիղը ճղելով ձեզ պատկերացրեք, որ դուք ուժեղ տղերք եք, փիղ ճղող եք։ Ցավում եմ, որ նման օրակարգ եք սպասարկում։ Ցավում եմ, որ ունենալով մանդատ, ունենալով նման հնարավորություն միջազգային հարթակներում կոնկրետ քայլեր ձեռնարկել մեր երկրի այս ծանր դրության մեջ վիճակից դուրս բերելու փոխարեն, չգիտեմ ինչով զբաղվել, Արցախ մեկնելով որևէ լավ բան չեք անում։ Եթե լավ բան անեիք, ապա այն օրերին, երբ որ պատերազմը 44-օրյա պատերազմը դեռ մի քանի օր էր սկսել, մեր շարքերից չէիք փորձի մարդկանց փողով, քեշով առնեիք, տանեիք եւ ձեր արբանյակներին բերեիք, փորձեիք մեր հետ կոնտակտի մեջ մտնեին, ասեիք, մի ամիս հետո բան ալնելու, մենք ձեր տեղը ապահովելու ենք ընդեղ, եկեք դուք ձերծ մնացեք եւ որևէ բան մի արեք, ակտիվ մի եղեք, մի ամիս հետո բան ալնելու, մենք ձեզ խոստանում ենք, որ դուք ընդեղ տեղ եք ունենալու, ձեր տեղը արդեն աղբանոցն է։